Ех, парон, спита карам, вордеге сари хаси. Сарачан, лав сарачан. Норадан его болдай, вордзан. Бог чаров, ишнеме не идучка. Вон стелек царой, ну и цеви, нормал цеви, ишнелек, минче тун. Тун не, чморанак, вордук, овкелек, эвинче каре. Эп, азата мартики, ануна бартер пае. Ես չլինի, որ մեկին հանդիպեք մեկս մյուսի, բատ վիճակով ու հեղվենք, որ այդտեղ ու հետ մենք դիրկերն ենք պայել։ Նորից եմ ասում, շնորհակալ եմ բոլորից, լավ նորմալ ծառայության համար։ Շնորհակալություն բոլորից։ Մենք է շնորհակալ։ Արի, ուզենք մենք բոլորը կարիք ու նկար։